Բան Կասպարյան, ինչպես կարծականք եք նախարարի այն հայտարարությանը, որի համաձայն հնարավոր է եւ բուհը լուծարվի կամ միավորումներ տեղի ունենան։ Նախարարը ասաց, որ բարոյա հոգեբանական մթնոլորտն այն չէ, առանձին խմբակներ իրենց շահերով են առաջնորդվում։ Իմ կարծիքով ավելի նպատակահարմար կլինի, որ դուը շարունակի գործունեությունը, որովհետև դուը Շիրակի պետական համալսարանը ունի իր մտավորներ ուժը իրականացնել։ Իսկ ինչ վերաբերում է միավորումներին, պետք է նաև կարևորել, թե ինչ կարգա վիճակով են միավորում։ Ըստ էության, բնականաբար Շիրակի պետական համալսարանը մաշկուրեն է, և եթե լինում է միավորման գործընթաց կամ միավորման ծրագիրը, ապա այդ ամենը պետք է ունենա Շիրակի պետական համալսարանի գլխավորությունը։ Դա իմ մոտեցումն է։ Եվ իրոք, եթե կա կարիք, իսկ ես թվում է, գուցե եթե կա կարիք ուսանողության քանակի պակասություն եւ այլն, Շիրակի մյուս բուհերը իրենք պետք է միավորվեն Շիրակի պետական համալսարանի շուրջ։ Բան Կասպարյան, շեշտվում էր բարոյական հոգեբանական մթնոլորտը։ Դա հաշկացություն է բարոյական հոգեբանական մթնոլորտը։ Նախ պետք է կարևորել, թե ինչ ենք հասկանում բարոյական հոգեբանական մթնոլորտ ասելով, եւ ես չեմ կրնում ոչ մարդկանց խմբակների շահերով պայմանավորված պետք է բույի հարցում փոփոխություն ունենա։ Ընդհակառակ ես կնում եմ, որ պետք է այդ ամենը կարգավորվի և դրանք չպետք է պատճառ դառնա, որպեսզի ազդեն բույի բնականոն ընթացքի վրա։ Դրանք կարելի է շատ հեշտությամբ կարգավորել, որն է հնարավորություն կտա Շիրակի պետական համալսարանի շահունակելու իր գործունեությունը։ Իսկ եթե ամեն անգամ մոտենանք այն սկզբունքով բարելակեբանական մթնոլորտ, բոլոր բույերը ունեն, իմ կարծիքով կա այդ մթնոլորտը բարելակեբանական, ուղղակի պետք է ճիշտ միջոցներ ստիրառել այդ ամենը վերացնելու կամ հարթելու համար։